Սիմանյան գնեք, ձեր օրոք էլ է այդպես եղել, որ ասում եք քաղաքական անկախություն չեն ունեցել։ 21 թվականին հենց Ռուսաստանի միջամտությամբ Արմեն Գրիգորյանը չնշանակվեց արտգործնախարար Արշակ Կարապետյանը։ Ով է որ Արմեն Գրիգորյանը մենք ուզեցել ենք նախարար նշանակենք, Արմեն Գրիգորյանը դու չեն տվել։ Եվ այդ փուլում շրջանառությունը եւ իշխանությունը շատ տեղեկություններ, դուք շրջանառում եք տեղեկություններ, որոնք դուք գրում եք, դուք շրջանառում եք։ Արշակ Կարապետյանի մասին ինչ պետք է հերքեմ կամ հաստատեմ։ Փաշինյանը հաստատեց, որ Ռուսաստանի նաեւ հաճելի էր, որ Արշակ Կարապետյանը լինի պաշտպանության նախարար եւ դա եւս հաշվի առնվեր։ Լսի, այն իրավիճակում, երբ որ մենք նոր պատերազմը ավարտել ենք եւ երկրի պետականությունը կախված է ինչ որ րոպեների եւ ժամերի հետ կապված, ինչ որ իրավիճակում որոշում կայացնելը եւ ամբողջ պետությունը կառավարել ենթարկել եւ մնա ղեկավարել այդ երկրի տրամաբանության մեջ եւ այդ երկրի հետ համաձայնեցնող, դա տարբեր բաներ են, շատ բաներ ա եղել, չգիտեմ, այլ իրավիճակում այլ ինչ որ բանի համար են կարել, բայց դուք ուզում եք ասեք, որ 2018 թվականից սկսած, ել չեմ ասում 2020 թվականից սկսած մենք այդ բալանսը չենք փոխել, իրանք են ասում, որ մենք այդ բալանսը փոխել են, հենց ռուսական կողմն է ասում, որ մենք այդ բալանսը փոխել ենք, ինչ բնական է, որ 2018 թվականից սկսած մինչև 20 թվականը ուրիշ բաներ են եղել 20 թվականից հետո այդ էլ ավելի ակնհայտ դարձել նույն սահմանապահների հետ կապված Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանում արկա ռուսական զորքերի հետ կապված։ Հա, իրավիճակ կապված, ստատիկ արկա չի, այո, լսում եմ ձեզ Ռոզանա։ Պարոն Սիմոնյան, արդյոք ինքնիշխանության մասին է խոսում, երբ որ Ալիևը տեսակապով խոսում է Եվրամիության ամբողջ պաշտոնյաների ներկայությամբ Արցախի Բաքվի բանտերում գտնվող մեր հայրենակիցներին որպես պատերազմի հանցագործներ է անվանում, արցախցիների սեպարատիստներ է անվանում, որևէ ձևով այդ տեսակապից հետո Փաշինյանը չի արձագանքում, փոխարենը օրինակ Եվրախորհրդի պաշտոնյան ղեկավարը արձագանքում է, երբ որ իրենց հասցեին է ասված։ Գոնե արժեր, եթե նույնիսկ դրանց չէր ասում, որևէ ձևով չէր արձագանքում, գուցե Փաշինյանը հիշեցներ, որ Ստեփանակերտում էլ եկեղեցիներ են ավերնում։ Ես ուզում եմ ասել, որ դուք մտնում եք մի քննարկման մեջ, որտեղ որ Հայաստանի Հանրապետությունը իր շահերը այնքան ապահել, որ Ադրբեջանի նախագահը նախ ելույթ է ունենում եւ երկրորդը այդ ելույթի ընթացքում խոսում է Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի միջև խաղաղության մասին, այն պարագայում երբ որ դուք ասում եք, որ խաղաղություն չի լինի եւ մարդը որ ճակերտավոր իբր պարտվել է 44 օրյա պատերազմի ժամանակ չի կարող բանակցել եւ այլ։ Ձեր գնահատականները խոսակցության վերաբերյալ շատ մակերեսային են հարգելիս եւ ինչ վերաբերում է ասելիքներին, այդ ասելիքը այնքան ենք ասել, որ եկել ենք հասել ենք նրան, որ ունենք խաղաղության պայմանագիր։ Ասել ենք նրան, որ մեր հարաբերությունները հասել են, որ մենք առևտուր ենք անում իրար հետ եւ բան են ապրանք ենք առնում։ Հիմա գիտեք ինչ, ես հասկանում եմ, որ ժամանակին տենց տրամաբանություն կար, կարելի էր տենց մեծ խոսալ, որովհետեւ ակնհայտ էր, որ ռուսական կողմը թույլ չի տա, կարելի էր բանակը թալաներ, ակնհայտ էր, որ ռուսական կողմը թույլ չի տա որևիցե գործողություն, բայց ես ուզում հասկանամ դուք ինչ եք ակնկալում, որ Ալենը տարական արձագանք են։ Լսեք, մենք արձագանք տվել, երբ որ դուք խոսում եք այնտեղ պահվող անձանց մասին, ավելացրեք, որ Նիկոլ Փաշինյանը այն մարդն է, որը որ ամեն տարի, ամեն ամիսը մեկ ինչ որ գործողության հետևանքով մարդ է վերադարձնում Հայաստանի Հանրապետություն։ Մենք չենք, ասենք, գլուխ գովում, բերան ծռում, ինչ որ մեկին փորձում լավը թվալ, չգիտեմ, քաղաքականության մեջ տղամարդ խաղում։ Մենք գործ ենք անում եւ այդ գործի հետևանքը այն է, որ արդեն ընդամենը 19 հոգի է մնացել հաստատված Ադրբեջանի բանտերում։ Իսկ այդ մարդիկ, ովքեր որ մեծ խոսում են, ինչ են արել Հայաստանի Հանրապետության համար կամ հենց այդ նույն մարդկանց համար։ Այդ մարդկանց պատճառով է, ովքեր կարամ վերջացնեմ։ Այդ մարդկանց պատճառով, ովքեր որ մեզ քննադատում են, որ մենք ունեցել ենք 44 օրյա պատերազմ, որ այդ մարդիկ հիմա բանտում են։ Հենց որ այդ մարդիկ, ովքեր որ մեզ հիմա փորձում են քննադատել, թող լռեն։ Պարոն Սիմոնյան, որևէ փաստաթղթով նույնիսկ գերիների հարց չի շոշափել։ Լսի 200 գերիներից մնացել է 19 հոգի։ Կարամ ամեն օր քեզ թուղթ գրեմ, ուղարկեմ, ուրախ ցույց տակ, ծապտակ անցնեք, գնաք առաջ եւ ընդհանրապես բան չփոխվի։ Թողեք գործ անենք, թողեք այդ մարդկանց հետ բերենք ոնց որ բերում ենք։
հերիք քաղաքական շարժումներ անեք, գերիների հետ կապված, բանը անհայտ կորածների ծնողների հետ կապված քաղաքական շահարկումներ անեք, մահացածների թիվը ավելացնեք, չգիտեմ, ամենի մահի վրա, չգիտեմ, դժբախտության վրա աչոք հավաքեք, հերիք աչոք հավաքեք, մարդկանց ցավի վրա հերիք եղավ թողեք հայ ժողովուրդը ապրի, թողեք այս մարդիկ ուրախանան, ժպտան, գնան աշխարհ պտտվեն, տեսնեն իրանց համար լավ բաներ առնեն, հերիք այդ նավսը Քոչարյանով, Սերժով վերցրեք, այս դրսից եկած օլիգարխներով վերցրեք, տարեք ձեր մոտ ձեզ պայեք, հերիք եղավ բոլ եղավ։ Պարոն Սիմոնյան, երբ որ խոսում ենք խաղաղությունից, Այդ երեքը նավս են այս երկրի վրա։ Այդ երեքը հայ ժողովրդի անեծքն են։ Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, Սամվել Կարապետյանը, մնացածը բոլորը, որ հիմա եկել են ձև են անում, որ ուզում են իշխանության գան, հայ ժողովրդի անեծքն են։